Vahan Keropyan, Hamatek Vahan Տարոն Դանելյան, խոսել ենք բեռնապահադրողների հետ, խնդիրը իրականում այդքան լուրջ չի եւ ընկերությունները կարող են հարմարվել։ Գիտեք, որ տարբեր երկրներում տարբեր ստանդարտներ են փոխվում, տարբեր նոր պայմաններ են առաջադրվում, բայց ես ուզում եի ասել, որ հիմա մենք ավելի շատ խրախուսում ենք մեր գործընկերներին, արտահանողներին եւ բեռնապահադրողներին նայել դեպի այլ շուկաներ, այսինքն փորձել դիվերսիֆիկացնել եւ մենք մեր աշխատանքի մեջ շատ ավելի շատ ջանք ենք ներդնում, որպեսզի ընկերությունները մի քանի շուկաներում կամ բազմաթիվ շուկաներում կարողանան իրենց ապրանքը վաճառել եւ այդ առումով մասնակցում ենք տարբեր տեսակի ցուցահանդեսների Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, Մերձավոր Արևելքում, ասիական շուկաներում, այսպես ասեմ, մեր ջանքը մեծ մասամբ մենք ներդնում ենք, այսպես ասենք, արտաքին առևտրաշրջանառության դիվերսիֆիկացիայի վրա։ Արձագանք։ Պարոն Քերոբյան, ըստ էության դուք իմ հարցին չպատասխանեցիք, ասում եք հանդիպել եք այդ տնտեսվարողների, չգիտեմ, բեռնափոխադրողների հետ։ Եվ որ հանդիպել եք, ի՞նչ են ասել։ Ասել են, ի՞նչ լավ է, որ վրացական կողմը սահմանափակումներ է մտցրել եւ մենք չենք կարող մեր գործառույթը իրականացնել, կամ ի՞նչ է նշանակում այս շուկաներ։ Այդ այս շուկաները ուզենք թե չուզենք վրացական, նաեւ Վրաստանով պետք է գնա։ Ես նորից եմ հարցս կրկնում, եթե պետք է չնա ժամանակս չի ներում, կարող ավելի մանրամասն անդրադառնա։ Հարցս ուղիղ է։ Այդ մարդկանց նկատմամբ կիրառվում է խտրական վերաբերմունք, մոտեցում, ոնց ուզում եք հասկացեք։ Եվ այդ մարդիկ լուրջ խնդրի առաջ են կանգնել։ Եթե կարող եք մեկ օրինակ բերել, որ այդ տնտեսվարողը այս վարվող քաղաքականությունից գոհ է եղել, խնդրում եմ ասեք, այդ ո՞ր մեկի հետ եք հանդիպել և այդ ո՞ր մի տնտեսվարողն է հիացած եղել։ Պետք խնդիր կա, խնդիրը պետք է լուծվի, նա մանան, որ դուք ամեն անգամ հաճախակի գործողումների եք գնում եւ հանդիպում եք վրացական կողմի հետ, գիտեմ, խնդիրը ինչու՞ն է, քիչ եք վրացական կողմին հստակ ասում, որ այդ սահմանափակումները վերացնեն, դա մեր տնտեսության վրա լուրջ ազդեցություն է ունենալու։ Պարզ հարց եմ տալիս, բայց Պարոն Դանելյան, դու գիտեք, որ մեր արտաքին առևտրաշրջանառությունը 2023 թվականին աճել է ավելի քան 46%-ով, եթե չեմ սխալվում, և դա, այսպես ասենք, ապացուցում է, որ ձեր պնդումը ճիշտ չի։ Չէ, դե այդ սահմանափակումները, ես ձեր հարցին ըստ էության պատասխանեցի, հենց այդպես ասեմ, էլի։ Չէ, ըստ էության, ուզում եմ ասեմ, մեր աշխատանքը այսօր ուղղված է այն ուղղությամբ, որպեսզի ընկերությունները դիվերսիֆիկացնեն իրենց առևտուրը։ Ինչ վերաբերվում է բեռնափոխադրողներին, ապա մենք բոլորի հետ կարելի ասել ամենօրյա կապի մեջ ենք։ Չէ, դժգոհ են, բայց լուծումներ կան, այսինքն այնպես չի, որ դա այնպիսի խնդիր է, որը անլուծելի է դարձրել կամ անհնար է դարձրել բեռնափոխադրումները Վրաստանի տարածքով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Լևոն